Էսել հետո էլ ասում են գազելը փչացեք կանելա։ Հետո էլ ասում են քաղաքապետին չհանեն ճամփեն իր տներով։ Մալացեի մոստի տակ է։ Ջուրը պոլիգենա ասա։ Ջուրը ինքան բարձր է, որ գազելի մեջ է դաժե լսում, մեր ժիգուլի մեջ էլ է լսում, գազպայի, բայց գազպայի։ Այդ ան քաղաքապետը չի ուզում ելնել։ Ընդ հանը ռադանը, հեսա ֆուրը որ ածան է իշքանի։